Եվ այսպես այսօր Հանրապետությունում նշվում է ոստիկանության օրը, նշանավոր այսօրվա կապակցությամբ շնորհավորական ուղերձներ են հղել բարձրաստիճան պաշտոնյաներ։ Շնորհավորական ուղերձը հղել նաև Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Ոստիկանության հարգելի աշխատողներ եւ վետերաններ, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ ոստիկանության օրվա կապակցությամբ։ Անկախ պետականության անցած ժամանակաշրջանը Հայաստանի ոստիկանության կայացման ու ամրապնդման կարևոր ժամանակահատվածն էր, որի ընթացքում ոստիկանության ողջ համակարգը նրանց շարքերում Լոռու մարզային կառույցը պատվով իրականացրել է իր առաքելությունը։ Եվ Արցախյան ազատամարտում եւ հանցավորության դեմ պայքարում մեր ոստիկաններից շատերը դրսեւորեցին մասնագիտական բարձր որակներ եւ հերոսական կեցված։ Մեր ոստիկանությունն անցել է վերափոխումների բարձ շրջադարձ ծերի միջով, եւ այսօր էլ բարեփոխումներն ու արդիականացումը համակարգում շարունակվում են։ Դա մեր պետականության ամրապնդման, իրավապաշտպանության, անաղարտության, մարդկանց գույքի, կյանքի ու արժանապատվության պահպանման երաշխիքն է։ Մեկ անգամ չէ, որ նշել ենք Լոռու մարզի բնակչությունը վստահում է ձեզ, եւ որ ամենակարևորն է, հավատում է կարգ ու կանոնի պահպանման, հանցագործությունների դեմ մղվող պայքարում ձեր աննահանջ կեցվածքին։ Կրկին շնորհավորում եմ ձեզ տոնի արթիվ, մաղթում անվտանգ ծառայություն, անձնական երջանկություն։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյան։ Շարունակում ենք, մարզպետ Արթուր Նալբանդյանը ներկա է գտնվել Լոռու մարզի Նեղոս համայնքի օրվա տոնակատարությանը։ 10 տարի առաջ հենց այս համայնքում հիմնադրվել է Գայանե մատուռը, որտեղից և սկսվել է միջոցառումների շարքը, ձգվելով մինչև համայնքի դպրոցի բակ։ Միջոցառման մանրամասներն առաջարկվող տեսանյութում են։ Լոռու մարզի Նեղոս գյուղը պատմական արձանագրություններում հիշատակվում է դեռևս 16-17-րդ դարերում։ Այն ավելի հին է, քան ենթադրվում է, որովը կայում են գյուղի շրջակայքում գտնվող խաչքարերը։ Համայնքի ղեկավարն ասում է, որ համայնքի մասին գրություններ կան շատ վաղուցվանից, սա նովայ գրքում էլ հիշատակվում է իրենց Նեղոսը։ Գյուղը 1700-ական, բայց չեմ կարա ասեմ, ստույգ 1700-որ թվականից է գործում։ Սարատովայի ժամանակվանից, որովհետև Սարատովա գրքում միտեղ գրած եղել։ Ահա Շոլա Նեղոս գյուղը, որը ծվարած է լեռների արաքին։ Առաջին գյուղաբնակները Նեղոս եկել են հարևան Հաղպատից, ըստ պատմության Հաղպատեցի Բեկջանն իր 12 որդիներով եկել է ու բնակություն հաստատել Նեղոսում։ Այսօր Նեղոսն ունի 320 բնակիչ։ Ապրիլի 15-ը նեղոցեցիները նշում են համայնքի օր։ Համայնքի օրվա նվիրված միջոցառումների մեկնարկը տրվում է համայնքապետանի հարակից տարածքում գտնվող Գայանե մատուռում տրունական աղոթքով ու օրհնությամբ։ Հայր մեր, ողերդինս ես, ծուրբ երիցի անունքով, թվականներին հերնական մեծ պատերազմին մասնակցել է 40 զինվոր, որից 17-ը զոհվել են։ 1976 թվականին գյուղի կենտրոնում կառուցվել է հայրենական մեծ պատերազմում զոհվածների հուշաքարը։ 2006 թվականին նույն տարածքում Արտաշես, Արմեն և Վահան Բեկջանյանների հովանավորությամբ կառուցվել է Սուրբ Գայանե մատուռը։ Մատուռի հիմնադրման 10-րդ տարեդարձին գուգարած թեմի առաջնորդի գլխավորությամբ հնչում է տերունական աղոթք, աստծուց խնդրում պահպանել գյուղը հավատավոր նեղոսեցիներին, և հայոց սահմանին այսօր կանգնած հայ զինվորի խաղաղության համար աղոթում են նեղոսեցիներն ու լորեցիները և հոգու հանգստություն խնդրում հայրենիքի խաղաղության համար կյանքի գնով պայքարած հերոսների համար։ Աղոթքով պետք է զորանանք, ոչ միայն բազուկով, ոչ միայն զենքով, ոչ միայն նյութականով, այլև հոգևոր արժեքների շուրջ համախմբված աղոթքով պետք է զորացնենք մեր երկիրը։ Եվ հենց մատուրի մոտ գուգարած թեմի առաջնորդն ու մարզի ղեկավարը տնկում են խորհրդանշական ծառեր, իսկ արդեն դպրոցի բակում օրվա հանդիսավոր մասն է։ Մարզի ղեկավարի կողմից շնորհակալագրով են պարգևատրվում մի շարք անձիկ. մատաղ սենդի դաստիարակության գործում ունեցած Գալի ավանդի և Նեղոս համայնքի ավանդական տոնի արթիվ դպրոցի տնորեն Արևիկ Սոսանյանին տրվում է մարզի ղեկավարի շնորհակալագիրը, իսկ Բեկջանյան եղբայրները համայնքում Սուրբ Գայանե մատուրի կառուցման գործում ունեցած ավանդի համար ևս արժանանում են մարզպետի շնորհակալագրի։ Իսկ ահա Վահան Բեկջանյանը Դավայրում բարեգործական ավանդի և Սուրբ Գայանե մատուռը հիմնադրելու և աղոթարանի տասնամյակի կապակցությամբ մարզպետ Արթուր Նալբանդյանի կողմից արժանանում է ոսկե հուշամեդալի։ Ինձ տվեց ուշ, որ դրանից հետո երևի ոչ թե մենակ արվի Նեղոս գյուղի համար, երևի Լոռի մարզի համար։ Շատ հաճելի է, որ գալիս եք մենք Հայաստան,
ու մեզ համար շատ հաճելի է մեր գյուղը, մեր հարազատները ու մեր հայ ազգը։ Ինչքան գալիս ենք մեր գյուղը, շատ երջանիկ, շատ ուրախ, ամեն ինչին կարոտում ենք մեր գյուղի, քարին, հողին, արերին, մեր գյուղից լավ տեղ չկա։ Հուշանվերներ Գուգարսեմի առաջնորդին եւ մարզի ղեկավարին Բեկչանյանների կողմից, համայնքի ղեկավարի կողմից էլ հուշանվերն եւ Արթուրն Ալբանդյանին մշտապես համայնքի հիմնահարցերը բարձրացնելու եւ լուծում տալու համար։ Հստակ գիտակցում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում կյանք շարունակվում է, որովհետեւ մենք սահմանին ունենք կանգնած ուժեղ տղաներ, հերոսներ, ովքեր մտածում են յուրաքանչյուրիս անդորի մասին։ Եվ այս առումով չանել նմանատիպ միջոցառումներ նշանակում է մենք ընկճվել ենք, բայց ես վստահ եմ ու համոզված, որ նման միջոցառումներին մենք ավելի ենք գոտե պնդում սահմանին կանգնած մեր զինվորներին, մեր բոլոր ազատամարտիկներին, բոլոր նրանց, ովքեր այսօր սահմանի վրա են կամ թիկունքում։ Ուղղակի մենք պարտավոր ենք թիկունքում լինել ավելի համախմբված, ինչպես համախմբվեցինք հատկապես վերջին օրերին։ Եվ դրա համար այս միջոցառումը ես շատ եմ կարևորում, որովհետև սա մի ֆորմատ է, որով մենք կարողանում ենք նորից համախմբվել։ Իսկ գլխավոր հարցը, ինչպես է որոշվել հենց ապրիլի 15-ը նշել նեղոցիոր, համայնքապետը նշում է ի պատիվ բարերար Վահան Բեկջանյանի։ Իրենց ներդրումը, որ կատարել են նեղոց համայնքի համար, սկզբնական շրջանում ճանապարհների խոսալցումներին, տարբեր ոլորտի մահերով, միաժամանակ 2006 թվականին կառուցվել է մատուրը, որ այսօր տոնում ենք նաև որպես մատուրի կառուցման տասամյակը, և 2006 թվականից առ այսօր ծնվողներին, ամուսնացողներին նվերներ է տալիս և խրախուսում, որպեսզի շատ լինեն։ Շնորհակալու եք մանանոր ծրագրեր իրականացնել։ Անպայման, դրա մասին չեմ ասի ոչ մի բան, բայց ասենք պլանի մեջ շատ բան ունենք։ Տոնական օրը նեղոցեցիների համար ավարտվում է Սուրբ Մատաղի հյուրասիրությամբ։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Նեղոց։Ալավերդու քաղաքապետարանում տեղի է ունեցել հանդիպում ֆրանսիական ՊԱԿ-ի ռեգիոնի զբոսաշրջության ոլորտի մասնագետների, ֆրանսիացի ուսանողների և Լոռու մարզպետարանի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Այն, որ Լոռու մարզը զբոսաշրջության համար ունի բոլոր նախադրյալները, համոզվել են նաև հյուրերը։ Հանդիպման ընթացքում խոսվել է այդ բոլոր նախադրյալներն ունեցող Թումանյանի տարածաշրջանի և Ալավերդու որպես զբոսաշրջության զարգացման կենտրոնի հեռանկարների մասին։ Անահիտ Կարապետյանի տեսանյութում։ թվականին Ֆրանսիայի Պրովանս Ալպ-Կոտ-դազուր ռեգիոնի և Լոռու մարզի միջև կնքվեց համագործակցության պայմանագիրը, ըստ որի Լոռին և ՊԱԿ-ի ռեգիոնը պետք է համագործակցեն զբոսաշրջության և մի քանի այլ ոլորտներում։ Արդյունքում ստեղծվեց Լոռի հիմնադրամը, որի շրջամախմբվեցին Թումանյանի տարածաշրջանի 7 համայնքներ։ Այս շաբաթ Ալավերդու քաղաքապետ Կարեն Փարմիզյանի հետ հանդիպման էին ՊԱԿ-ի ռեգիոնի զբոսաշրջության ոլորտի մասնագետներ, ֆրանսիացի ուսանողներ, որոնք Լոռու մարզպետարանի ներկայացուցիչների հետ քննարկեցին Ալավերդի քաղաքի հետ կապված առաջիկա անելիքները։ Հաշվի առնելով քաղաքի հարուստ պատմությունը, գրավիչ բնաշխարհն ու տարածաշրջանի պատմամշակութային հուշարձանները, տուրիզմի զարգացումն այստեղ հեռանկարային կարելի է համարել, ասում են ֆրանսիացի մասնագետները։ Առաջիկա ծրագրերից է ֆրանսիական կողմի հետ համատեղ Տեպետ գետի վրա ռաֆտինգի ծրագրի իրագործումը։ Այս ուսանողները եկել են, նրանք պարզապես իրենց դիպլոմային աշխատանքի էլեմենտներն են լինելու Ալավերդում, այն տեղանքը, որը կընտրվի կանգ առի համար ռաֆտինգի, նրանք բոլորը շատ լավ ապագա մասնագիտություն են ձեռք բերում տարածքի բարեկարգում, տարածքի նախագծում, տարածքին
տարբեր փոքր էլեմենտներով ճարտարապետական հագեցում եւ այլն։ Ֆրանսիացի հյուրերը քայլել են Ալավերդիում ուսումնասիրել ռաֆտինգի կանգառի համար նախատեսված մի քանի տարածքներ, ծանոթացել այն ներուժին, որն ունի Ալավերդի քաղաքը եւ որը կարելի է օգտագործել զբոսաշրջիկներին գրավելու համար։ Հանդիպման ընթացքում Ալավերդու քաղաքապետ Կարեն Փարեմուզյանը նշեց, որ զբոսաշրջությունն այսօր տնտեսյան զարգացման կարևոր ուղություններից է։ Այդ է պատճառը, որ Ալավերդու քաղաքապետանի աշխատակազմում արդեն զբոսաշրջության ոլորտի զարգացման մասնակետ է աշխատում։ Կատարված ուսումնասիրությունների արդյունքում ֆրանսիացի ուսանողները կկազմեն նախագծեր, իսկ սեպտեմբերին Ալավերդի կայցելի Ֆրանսիա ուսանողների մեկ այլ խումբ, որն էլ կիրագործի ծրագիրը։ Սա շատ լավ ծրագիր է, լավ ապագա ունի և մարզպետի հետ միասին միշտ դա քննարկվում է, հուսով լինենք, որ դա ամենը լավ կլինի։ Ոչ պաշտոնական տվյալների համաձայն օրական միջև 300 զբոսաշրջիկ է այցելում Թումանյանի տարածաշրջան։ Տարեցտարի զբոսաշրջիկների թվի աճը նկատվում, ինչն Ալավերդի քաղաքի ու հարակից համայնքների մանր ու միջին բիզնեսի զարգացման համար լուրջ խթան կարող է լինել։ Անետ Կապետյան, Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մոլորակ, Ալավերդի։